Մենք ունեցել ենք պատերազմ, հա, որտեղ եղել են հազարավոր զոհեր, կորսվել է հայրենիքը, կորսվել է Հայաստանի սուվերենությունը, ով ինչ ուզում է թող ասի, դա այդպես եղել է։ Մենք կորցրել ենք նաև Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքներ, ավելին ասեմ, դա պատերազմի շարունակությունն էլ այդ կորուստների մեջ կարելի է դասել, օրինակ, սահմանությունը փոխելու Ադրբեջանի պահանջը, Արցախից իրավաբանորեն, քաղաքականորեն եւ այլն հրաժարվելու պաշտոնական Երևանի որոշումները, Հայաստանը իր դաշնակիցներից կտրելու քաղաքականությունը, եկեղեցու դեմ էս արշավները եւ այդ ամեն ինչը այդ պատերազմի կորուստների մեջ են։ Հիմա այդ ամեն ինչը Նիկոլը այսպես մի կողմ է դնում եւ ասում է, տեսեք, մենք զորահանդես ենք անում, մենք ունենք բանակ, մենք ունենք տեխնիկա, մենք ու այդ զորահանդեսն էլ էլի օգտագործվելու է արդեն իսկ այն նախնական կադրերի այսպես կոչված արտահոսքը այդ փորձից որ եղավ, որը արդեն իսկ մեծ քննարկման առիթ է դարձել եւ Ադրբեջանում, եւ ռուսական ռազմական տարբեր փորձագետների եւ այլնի շրջանակում, խոսում է նրա մասին, որ տեսեք, մեզ այդ Ռուսաստանի հետ համագործակցությունը պետք չի, մեզ այն նախկին համակարգերը պետք չեն։